Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը սպասում է, որ Բեռլինը հայտարարություն է անելու Լեոպարդ տանկերի մասին։ Գերմանական Ռեյնմեթալ ռազմարդյունաբերական կոնցեռնը պատրաստ է 139 Լեոպարդ տանկեր փոխանցել Ուկրաինային, եթե պաշտոնապես ստանա Գերմանիայի կառավարության թույլ տվությունը։ Ռեյնմեթալի ներկայացուցիչն ասել է, որ այս տարվա ապրիլ-մայիսին կկարողանան շուրջ 3 տասնյակ տանկ տալ Կիևին։ Վերջին շրջանում Գերմանիայի ու ՆԱՏՕ-ի մյուս դաշնակիցների միջև տարաձայնություններ կան Կիև տանկեր ուղարկելու վերաբերյալ։ Գերմանիան առանց լուրջ բացատրության հրաժարվում է սեփական արտադրության գերժամանակակից տանկերը տալ Ուկրաինային։